Pariur Sirili Erostatido, Pariur Sirili Korzengener, Yeterume Hamagarvo Chagi het. Aisor patrastelin ki momina sirats aghsanerits mega yev im dan antamneri amnasirats. Aghsanerits mega, vori mech ka kartofil yev dzu. Yev sosa shat hetakrkir e yev mi kichel mi kani desagel kanachiga. Ari aveli maramasan asem mez inch petke. Astegh menk nakhabes khashadzenk 4 hat kartofil, astegh nakhabes khashadzenk 2 thav git, unenk 2 jashik tal mayonez. Mi te iktal Dijon mananeh, iar mi te iktal katah. Asta ca linch peste, nu mai mihat carmir soh, iar mi te tev azatkeh, ai sinca magdanos. Serans vera avela na mi te tev agbobeh, iar chili flakes, ai sinca in carmir properi patine. Hima inche in canu, vor vede men cartel hashatenk mer cartofile, amene naraj cartofile reca cadratenk. Cartofile repet că aveli dens maner caragusine reca cadratenk. Գլոր գլոր կանենք, հետո գգիսենք մեջտեղից եւ հետո քարագիսները կվերածենք, այսինքն այսպես։ Իսկ արա մստեղ դնեմ եւ գտրատում ենք։ Ինքը շատ կոմֆորտ ֆուդ է, ես մեկ-մեկ ովքեր որ ինձ շուտվանից հետևում են, գիտեմ որ ես խաչած կարտոֆիլով ուրիշ աղցաններ եմ արել։ Մի հատ եթե հիշում եք, խտացած կաթովն է, որը շատ մեծ արձական կարել էր եւ բոլորը ինձ Instagram-ով եւ Facebook-ով գրում էին, որ շաղիկ շատ համով է ստացվել։ Նույնիսկ հիշեմ անցյալ տարի բոլորի սեղանների վրա կար այդ աղցանը, այսինքն ամանորի սեղանի վրա այդ աղցանը ներկա էր։ Այս տարի էլ հետաքրքիր աղցաններ կլինի եւ դուք կավելացնեք եւ իմ ճունչը կլինի ձեր սեղանների վրա։ Եվ հուսամ լավ տարի կլինի անշուշտ ես ամեն ինչից հետո։ Կարտոֆիլները կտրադում ենք, շարունակում ենք, կարող ենք արդեն ավելացնել մի կողմից, որպեսի հեշտ լինի։ Եվ շարունակենք։ Եսի այդպիսի աղցան է, որ կարող եք նույնիսկ մսով ճաշերի հետ էլ մատուցել, քանի որ ինքը շատ հանգստավետ համ ունի։ Այդ գծույթունը անշուշտ դուք կարաք որոշեք, եթե ուզում եք ավելի քիչ անել ֆլեյքսը կամ կարմիր բղբեղի փաթիները, ավելի քիչ դրեք կամ կարող եք ովևէ մեկ վիճակով էլ չիթենեք։ Այս ամեն ինչի վրա կարող եք քաղցր մարինացված վարունգի թթու էլ ավելացնել։ Ես այսօր չեմ ավելացրած, որովհետև ուզում էի դիժոնը, այսինքն մանանեխը ինձ համար հետաքրքիր էր, որ միան այդ լիներ։ Կտրատել ենք սոխը։ Մի տեղ թողելու եմ, վերջվա դիզայնի եւ մնացածը ավելացնում ենք։ Ես միշտ սիրել եմ ազատ կեղի հոդը եւ միշտ սիրել եմ։ Հիմա կտրատելու ենք հավգիտները։ Այս աղցանը գիտեք երբ էլ կարող եք անել, երբ որ զադիգին ունենում եք հավգիտներ եւ մնում է ձեր երեսին անանում եւ չգիտեք ամենը չի վերջացած, կարող եք բոլորը մեկ մանրացնել եւ այս կարտոֆիլով հավգիտով աղցանը պատրաստել։ Մի հատ կտալ վերցնենք եւ պատերակա եւ շարունակենք։
Ավելացնում եմ մի փոքր աղ։ Տրագեսը, բեղբեղ։ Flakes, կարմիր բեղբեղի փաթիներ։ Մի քիչ թողում եմ, վերջվա։ Մայոնեզ։ Դիժոն։ Եվ կաթաղ։ Կարող եք մայոնեզին հետ, եթե գուզեք օրինակ մայոնեզը օրինակ երկու թկալա քրված, դու կարող եք մեկ թկալը մայոնեզ դնել, մեկ թկալը sour cream, այսինքն թթվասեր։ Կամ որ գիտեմ, որ մարդիկ սիրում են ավելի թթվասեր ուղղակի պատրաստել։ Ուզում եք համտեսեմ։ Yummy. Շուտ-շուտ համով։ Իսկ ավելի հեշտ աղտանջիր այվ ես կան համով։ Ավելացնում եմ։ Yummy. Ավելացնում ենք մեր կարմիր բեղբեղի փաթիները եւ մահդանոսը կամ ազատկեղը։ Տենց սիրելիներս, ահա ունենք հետաքրքիր համով, ֆանկիստ հեշտ աղցան, որը եթե այսօր ովքեր որ դիտում են եւ չպատրաստեն համոթ իրենց, որովհետեւ կարտոֆիլի լինելու է ամեն տուն, կարմիր սոխը լինում է, ազատկեղները լինում, այնտեղ էլ մի քիչ մայոնեզ եւ կտու մանանեխ։ Եթե գուզում անանեխ չունեք, կարող եք նույնիսկ բարձ մանանեխ օգտագործել։ Արդեն աղը, բղբեղը եւ կարմիր բղբեղի փաթիլը եւ կացախը նորեն հեշտ են։ Ձեզ բարեհաճակ մաղթում, սպասում եմ ձեր հարցերին։ Շատ համով է։ Ցտեսցին։